Պետական եկամուտների կոմիտեն հայտնում է, թե կանխվել է տարածաշրջանում աննախադեպ քանակի ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի մաքսանենգության դեպք։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը կանխել է տարածաշրջանում աննախադեպ քանակի ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի մաքսանեգության դեպք։ Որերից մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Երևանում բնակվող ԱՄՆ-ի քաղաքացու անվան հնարավոր է Հայաստան ներմուծվի թմրամիջոցի պարունակության պարագայի։ Տեղեկությունների իսկությունը ստուգելու, ինչպես նաև հնարավոր մաքսանեգության դեպքը կանխելու և բացահայտելու նպատակով, ԹԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցների ձեռնարկած անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզաբանվել է նշված քաղաքացու ինքնությունը, իսկ վերջինիս անվան ներմուծվելի կարականիները անմիջապես վերցվել են հսկողության։ Օրերից մաքսանեգության Դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության և Զվարթոս բաժնի աշխատակիցները ԱՄՆ-ի քաղաքացի ԱԿ-ի անվամբ Հայաստանի Հանրապետությունն ներմուծած առաքանում մաքսային զրման արդյունքում հայտնաբերել են 10.8 գրամ ընդհանուր քաշով հերոին տեսակի թմրամիջոց, որը թաքցված է եղել առաքանու իրերի մեջ։ Ձեռնարկված վերահսկելի մատակարարում և գնում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում հիշյալ առաքանի ստանալիս ԱՄՆ-ի քաղաքացին ձերբակալվել է։ ԹԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները չեն սահմանափակվել և շարունակել են ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու վերլուծական աշխատանքը։ Միացյալ Նահանգների քաղաքացու հետ փոխկապակցված անձանց բարձելու և բացահայտելու նպատակով։ Արդյունքում տեսադաշտում է հայտվել մի նոր քաղաքացի ՄՆ։ Անցկացվող օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում տեղեկություններ են ձեռքբերվել առայն, որ տվյալ քաղաքացու անվան Հայաստանը ներմուծվելու առաքանի, որը հնարավոր է պարունակի թմրամիջոցներ։ Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից մաքսային զնմանը ենթարկվել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվան ներմուծված առաքանին, որում առկա քաղցրավենիքի փաթեթի միջից հայտնաբերվել է ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի 80 հապ։ Դրանք միախառնված և թաքցված են եղել նմանատիպ քաղցրավենիքի հետ։ Համատեղ իրականացված վերահսկելի մատակարարում և գնում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում հիշյալ առաքանին ստանալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձերբակալվել է և տեղափոխվել է բնակության վայր՝ իր մասնակցության բնակարանի խուզարկություն իրականացնելու նպատակով։ Վերջինիս բնակության վայրից հայտնաբերվել է նաև երկու հատ մակարով տեսակի հրազեն՝ լիցքավորված մարտական փամփուշտներով, բազմաթիվ օգտագործած ներարկիչներ թմրամիջոցների հետքերով։ Հայտնաբերվել է նաև բազմաթիվ այլ տարաներ կրկին թմրամիջոցների հետքերով։ Բացահայտված ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի օգտագործումը չափազանց վտանգավոր է, քանի որ դրա գերդոզավորումից հանգեցնող մահվան դեպքերի ցուցանիշը մյուս թմրամիջոցների հետ համեմատած ամենաբարձրն է։ Համաձայն ԱՄՆ-ի արդարադատության թմրամիջոցների դեմ պայքարի գործակալության պաշտոնական հրապարակումների, ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի 10 հապից 6-ը պարունակում է մահացու չափաբաժին, իսկ համաձայն վիճակագրական տվյալների, Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2022 թվականի ընթացքում ֆենտանիլ տեսակի թմրամիջոցից մահացել է շուրջ 72,000 քաղաքացի, և այս ցուցանիշը տարեստարի ավելանում է։ Ֆենտանիլի ազդեցության էֆեկտը 50 անգամ ավելի ուժեղ է, քան հերոինի, և 100 անգամ ավելի ուժեղ, քան մորֆինի ազդեցությունը։ Պետական Եկամուտների Կոմիտեն հորդորում է քաղաքացիներին զերծ մնալ անօրինական ճանապարհով թմրամիջոցների տեղափոխումից և օգտագործումից։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ավան Արնջի գերեզմանոցում մի տղամարդ շիրմաքարի մոտ նստած պայթեցրել է իր մոտ եղած մարտական նռնակը։ Ոստիկանության կոտայքի մարզային վարչությունը հայտնում է, ոստիկանության Աբովյանի բաժնի ծառայողներ այդ տղամարդու հետ բանակցություններ են վարել, որպեսզի նա չդիմի այդ քայլին, բանակցությունները արդյունք չեն տվել և նա ձեռքին փաթաթած նռնակը պայթեցրել է։ Բժիշկներն արձանագրել են նրա մահը։ Քնիչները դեպքի վայրի զնությամբ հայտնաբերել են նռնակի օղակը, դանակներ, օղուշիշ ամբողջովին պարպած։ Գյումրիում էլ տղամարդը փորձել է պայթեցնել ոստիկանության Մուշի բաժանմունքի շենքը։ 3 ժամը 17:30-ի սահմաններում մի անձնական խնդրի լուծման պատճառաբանությամբ մոտեցել է բաժնի երթապամասի մուտքին, գրպանից հանել F1 տիպի նռնակը ու սպառնացել պայթեցնել, եթե խնդիրը լուծում չստանա։ Բանակցությունների արդյունքում գյումրեցի 27-ամյա տղամարդը հանձնել է նռնակը ոստիկաններին ու ձերբակալվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Հնչական կոմիտեն նոր մանրամասներ է հայտել հանրային ձայնկուսակցության նախագահ Արտակ Գալստյանի փաստաբանի Սուսաննա Սարգսյանի ձերբակալության գործից։ Ըստ նյութերի, քաղաքացին ամուսնալուծվելուց հետո անչափահաս դստեր խնամքը ստանձնելու համար դիմել է Վարդան Ղոկասյանին, վստահելի փաստաբանի տրամադրման հարցում իրեն օգնելու խնդրանքով։ Վերջինս նրան ուղղորդել է իր անունից դիմել հանրային ձայնկուսակցության նախագահ Արտակ Գալստյանին, որը որպես փաստաբանի ներկայացրել է փաստաբանների պալատի անդամ Սուսաննա Սարգսյանին։ Փաստաբանը մի խումբ այլ անձանց հետ առանձնապես խոշոր չափերի գույքի հապշտակություն կատարելու դիտավորությամբ խուսամ կնոջից հապշտակել է ընդհանուր 5 միլիոն դրամ, այդպես էլ չլուծելով անչափահաս երեխային մորը վերադարձնելու ստանձնած պարտավորությունը։
Նոր Նորքի նախին թաղապետ Վաղամերիկ Դավիթ Պետրոսյանը Նանսենի անվան զբոսայգու օտարման ոչ ենթակա հողամասն ուղակի վաճառքով 3.712.000 դրամով օտարել է իր կնոջն ու երեխաներին։ 12 տարի անց 2018 թվականին այդ հողամասի սրճարանը ընտանիքը վաճառել է 45 միլիոն դրամով։ Հակակոռուպցիոն կոմիտեն քրեական վարույթ է հարուցել, իսկ գլխավոր դատախազությունը համայնքային սեփականություն հանդիսացող տարածքը համայնքին վերադարձնելու նպատակով հայց ներկներկայացնի վարչական դատարան։ Դավիթ Պետրոսյանը հանրապետական նախին պատգամավոր Ռաֆիկ Պետրոսյանի որդին է։ Ճանապարհային ոստիկանության ծառայության տեսուչներն Արարատի մարզի ավտոճանապարհների տարբեր հատվածներում կանգնեցրել են խախտումներ կատարած վարորդներին, կաշառք վերցրել նրանցից արձանագրություններ չկազմելու դիմաց։ Հակակոռուպցիոն կոմիտեն մեղադրանք է առաջադրել 4 ոստիկանների, որոնք 5-ից 10 հազարական դրամ կամ բենզինի կտրոններ են ստացել իրավախախտ վարորդներից։ Տեսուչներից 3-ի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Քնչական կոմիտեն բացահայտել է հանրապետության տարբեր մարզերում եւ Երևան քաղաքում կատարված մի քանի տասնյակ գողություններ, խարդախություններ ու փաստաթուղթ կեղծելու դեպք։ Գեղարքունիքի մարզի 11 բնակիչներ, որոնցից 2-ը անչափահասներ, 2021 թվականի ընթացքում տարբեր ամիսների եւ օրերի միասին խմբի կազմում Կոտայքի մարզի Չարենցավան քաղաքից, Արատի մարզի Նոր Խարբերտ համայնքից, Գեղարքունիքի, Արագածոտնի եւ Արմավիրի մարզերի մի քանի բնակավայրերից, Երևանի բնակարաններից ու Պահեստարան հանդիսացած շինություններից կատարել են բազմաթիվ շուրջ 50 գողություններ։ Խմբի ղեկավարը կալանավորված է, նախաքննությունն ավարտվել է, քրեական վարույթի նյութերն ուղարկվել են դատարան։ 3 ժամը 12-ի սահմաններում 60-ամյա տղամարդը կամազով Արթիկ քաղաքի Նարեկացի փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե էլեկտրասյանը, տապալել այն, առաջընթացել ու բախվել քարերին եւ հողաթմբին, գլորվել, բախվել կիսակառույց շինությանը եւ կողաշրջվել։ Վթարի հետևանքով վարորդը տեղում մահացել է, իսկ բախման հետևանքով շինության պատի մոտ 30 քառակուսի մետր հատվածը փլուզվել։ 3 ժամը 22-ին տեղեկություն է ստացվել, որ Քաջարան գյուղի մոտակա Սարալանջում քաղաքացու դիկա փրկարարները 50-ամյա տղամարդու դին պատգարակով իջեցրել են մոտ 130 մետր Սարալանջից ու մոտեցրել դիտեղափոխող ավտոմեքենային։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի օպերատիվ բաժնի ծառայողները տեղեկություններ են ստացել, որ մի դատապարտյալ փորձելու է այլ դատապարտյալի փոխանցել բժշկական պարագաներ, որոնք իրեն տվել է քրեակատարողական բժշկության կենտրոնի բուժակը։ Զնության արդյունքում դրանց միջից հայտնաբերվել է պլաստմասե տարա, որում եղել է բժշկական սպիրտ, նախաձեռնվել է համապատասխան վարույթ։ Արցախի քնչական կոմիտեն քննում է համակարգչային խարդախության գործը։ Անհայտ անձամարտոնո շրջանի կարմիր շուկա համայնքի բնակչի քարտային հաշվից գումարները փոխանցել եւ խաղացել բուկմեկերական ընկերության կայքում։ Դեպքի փաստով քրեական գործ է հարուցվել, նախաքննությունը շարունակվում է։ Մայիսի 21-ին Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ծառայողները Երևան-Սևան-Իջևան ճանապարհին ստուգել են 31-ամյա տղամարդու վարած բեռնատարը։ Մեքենան բարձված էր վառելափայտով, որի օրինականության վերաբերյալ վարորդը համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Նա հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել Իջևան քաղաքից։ 31-ամյա վարորդը հրավիրվել է ոստիկանության Սևանի բաժին, սակայն հրաժարվել է ներկայանալ և հոսանքազրկելով մեքենան խոչընդոտել է բեռնատարի տեղափոխմանը։ Գեղարքունիքի պարեկների օրինական պահանջին չի ենթարկվել, ինչից հետո ձերբակալվել և մեքենայով հանձերձ տեղափոխվել է Սևանի բաժին։ Նույն օրը Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները ստուգել են նաև Դիլիջան քաղաքի բնակչի վարած մեքենան։ Թափքում 2.5 մետր փայտանյութ կար։ Վարորդը հայտնել է, որ այն ձերք է բերել ճամբարակի անտարտընտեսությունից և ներկայացրել ժամկետն անց փաստաթուղթ։ Հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ԱՆ-ի բաժնի քրեական հետախույզները ապօրինիտ հմրաշրջանառության դեպքեր են բացահայտել։ Օպերատիվ տվյալներ իրացնելով նրանք Գուսանագյուղում ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել Շիրակավան գյուղի 28 եւ 29-ամյա երկու բնակչի։ 28-ամյա երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է շոկոտ հմրամիջոցի նմանվող զանգված։ Նույն օրը ԱՆ-ի բաժնի քրեական հետախույզները Գուսանագյուղում ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել նաեւ երկու գյումրեցիների։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է շոկոտ հմրամիջոց։ ԱՆ-ի բաժնի քրեական հետախույզները եւ համայնքային ոստիկանները Գուսանագյուղում ձերբակալել եւ բաժին են տեղափոխել նաեւ 34-ամյա մի գյումրեցու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է շոկոտ հմրամիջոցի նմանվող զանգված։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մայիսի 15-ից 22-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4824 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 108 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենա վարող 163, առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 58, չամրակապված վարելու 184, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 312,
հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 609 իրավախախտումներ, 174 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 489 տեխնիկական զնություն չանցած, 78-ը թաղանթապատված դիմապակիով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 92 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6638 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 128 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ-սթափ վիճակում մեքենավարող 118 առանց վարորդական իրավունքի վկայականի 411 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 63, չհամրակապված վարելու 985, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 175 իրավախախտումներ, 319 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1352-ը տեխնիկական զնություն չանցած, 66-ը թաղանթապատված դիմապակիով, բացի այդ տարբեր կասկածանքով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 42 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մայիսի 15-ից 22-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 656 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ-սթափ 5 վարորդ, 7 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 4-ը թաղանթապատված դիմապակիով, 24-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։